դեպքերում դարձուկը օրը ավելի հետաքրքիր։ Մեդիամարկ լավագույն ժամանցային հարցակը Հայաստանում։ Ալիքի գործընկեր։ Մազերի ներքի 7 թաքնված հակացությունները, որոնց մասին պետք է իմանան կանայք։ Ամբողջ աշխարհում միլիոնավոր մարդիկ ներկում են մազերը, ջերմակ մազերը թաքցնելու, վերջին միտումներին համապատասխանելու համար։ Նույնիսկ տղամարդիկ են փորձանում մազերը ներկելու։ Սակայն քչերը գիտեն, որ մազերի ներքն ունի հակացություններ, դրանք միշտ չեն իհայտ գալիս անմիջապես։ Ահա դրանցից մի քանիսը։ Ալերգիա։ Ներքերը կարող են պարբերաբար ալերգիկ ռեակցիաներ, հակազդեցություններ առաջացնել։ Տարածված նշաններն են գլխամաշկի քորը, կարմրությունը, առած թեփը, այտուցներ աչքերի շուրջը, այտերի քթի մաշկի թեփոտում։ Փխրուն մազեր։ Եթե հաճախ եք ներկում մազերը, ապա մազերը ջրազրկվում են և դառնում չոր ու փշրվող։ Արդյունքում կորցնում եք մազերի փայլն ու ամրությունը և ստիպված անցնում եք կարճ սանրվածքների։ Տխուր է, բայց փաստ։ Մազերի ներքը կարող է առաջացնել մաշկի բորբոքում։ Պետք է անպայման անցկացնել թեստ ներքն օգտագործելուց 48 ժամ առաջ։ Մի քիչ ներք քսեք ձեռքի մաշկին և համոզվեք, որ այն անվտանգ է ու չի առաջացնում կարմրություն, քոր, թեփ, այրոց։ Քաղցկեղ։ Ներկերում պարունակվող որոշակի նյութ և ՊՊԴ քիմիական տարը կարող է վնաս հասցնել մարդու ԴՆԹ-ի բջիջներին, նույնիսկ առաջացնել քաղցկեղ։ Ռեզորցինը ևս մեկ քիմիական տար է, որը կարելի է հայտնաբերել ներկերում։ Այն հայտնի է որպես էնդոկրինը քայքայող տար և կարող է կրծքագեղձի քաղցկեղի առաջացման պատճառ դառնալ։ Քոր։ Շատերի մոտ մազերի ներքն առաջացնում է գլխամաշկի քոր։ Եթե համոզված եք, որ քորը ձեր ներքից է, ապա դադարեցրեք դրա գործածումն ու դիմեք մաշկաբանի։ Աստմա։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ հաճախակի մազերի ներկերով աշխատող վարձահարդարները կարող են աստմայով հիվանդանալ։ Դա հենց ՊՊԴ տարի անընդհատ ազդեցությունն է օրգանիզմի վրա։ Եվ վերջում թաքնված ծախսեր։ Որոշ ներկեր իսկապես կարող են թողնել ձեզ դատարկ գրպանով։ Նախապես խորհրդակցեք մասնագետի հետ ներկը գնելուց առաջ։ Ամենուր կան հակացություններ, և մեկ անգամ ևս ուշադիր լինելը չի խանգարի։ Այդնում է Nastroy.net կայքը։